Բրյուսելում 17 ժամ տևած հախուռն բանակցությունների արդյունքը համաձայնությունն է Հունաստանին աջակցելու և Եվրագոտուց դուրս չթողնելու հարցով։ Եվրոյի գոտու երկրների հրատապ գագաթաժողովի արդյունքն ամփոփելով Եվրոպական միության խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը հայտարարեց, որոշումը Հունաստանին հնարավորություն է ընձեռում խուսափել սոցիալական և քաղաքական իրավիճակի բացասական հետևանքներից։ Գագաթաժողովի արդյունքն ամփոփելով Դոնալդ Տուսկը մանրամասնեց Եվրամիության առաջնորդները Հունաստանին աջակցելու հարցով համաձայնության են եկել Եվրոպական կայունության մեխանիզմի շրջանակներում, ինչպես նաև Հունաստանում լուրջ բարեփոխումներ կատարելու նպատակով։ Եվրոպացի պաշտոնյաները միևնույն ժամանակ հույս են հայտնում, որ Հունաստանը կկատարի խոստացած բարեփոխումները։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը, որը 3 բուռն բանակցությունների ժամանակ խոստանում էր մինչև վերջին միլիվարկյանը պայքարել հանուն արդյունքի, այսօր համոզմունք հայտնեց, որ Հունաստանի խորհրդարանը կհաստատի այսօր ձեռք բերած որոշումը։ Եվրախմբի ղեկավար Յերուն Դեյսելբլումը ընդգծեց. Հունաստանի խորհրդարանը մի շարք օրենսդրական փոփոխություններ կատարելով կարող է վերադարձնել անդամ երկրների վստահությունը։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելն ասել է, որ կարող է երաշխավորել. Բունդեսթագը բաց է Աթենքի հետ երկխոսության համար, եթե Հունաստանի խորհրդարանն ընդունի բարեփոխումների փաթեթը։ Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասը վերջապես ընդունել է Գերմանիայի գլխավորությամբ ներկայացրած առաջարկը, ըստ որի հունական կողմը պետք է վաճառի պետական բաժնետոմսերը կուտակած պարտքերը մարելու նպատակով։ Իմ առաջին արձագանքն այն է, որ հույները չպետք է հանդուրժեն ստորացումը, Աթենքում գնահատելով բրյուսելյան զարգացումները հայտարել է Փանագիոտիս ազգանունով քաղաքացին։ Մասնավոր բիզնեսում աշխատող Քրիստինան հիասթափված է։ Սկզբում նրանք շատ եռանդուն էին, մենք ունեինք հույսի շող, մենք պատրաստ ենք ինչ-որ մի վատ բանի, բայց տեղի ունեցավ ամենավատը։ Մեկ այլ քաղաքացի Մարիանան ասում է. Լսեք, դա ինչ-որ կարգի հաղթանակ է, բայց դա հարաբերական հաղթանակ է, քանի որ միջոցառումները շատ խիստ են, մարդիկ տարապել են անցած 5 տարիներին և ավելին նոր է սկսվում։ Հույները քննարկելով Եվրոյի գոտում մնալու տարբերակի գինը փորձում են պատկերացնել, թե ինչ է կատարվելու երկրում առաջիկա ամիսներին։ Հարցումներին մասնակցող քաղաքացին գնահատում է. Դա դժվար է, եկեք նորից խոսենք 5 կամ 6 ամիս անց։